2011-ից սկիզբ ծայրահեղ պատերազմը 2012 հուլիս ամսվան վերջավորության թափանցեց Հալեբ։ Երկար ժամանակի չկարոտեցավ բացահայտելը, որ դեղի ունեցած է հեղափոխություն չէր, այլ ահապեկչական վայրակապնույթ շարժում, որուն անմարդկային արարքները ցնցեց ողջ մարդկությունը։ Հալեբ քաղաքի ոչ մեկ արվարձան, շրջան, փողոց կամ թաղամաս անմասն մնաց ահապեկչական խմբավորումներու կորձած թաժան ոճակորձություններեն։ Հարյուրամյա հայաշունչ պատմություն ունեցող Նորքյուղի շրջանին վրա առաջին հարձակումը 13 սեպտեմբեր 2012-ին շատ ծանր էր հայության համար։ Հայկական թաղամասերու մեջ երևի ցան թուրք ահապեգիչներ և ընդհանուր գացությունը քրխի վար փոխվեցավ։ Այդ օրը վնասվեցավ ասկային բադսպարանը և շրջանի մեջ կործող հայկական գարույցները, թբրոցներ, եգեղեցիներ, ագումպներ, հաստատություններ և ասկային շենքեր։ Մեծ մնացներ գրեց նաև հայ ձերանոցը, որուն տարածքը գտնվելով ահապեգիչ սինյալներու դիրաբերության տակ, բոլորովին գողոպտվել է ետք ռմբակոծվեցավ։ Հրաշքի նման բան էր ձերանոցի բնակիչները շենքեն անվնաս դուրս բերելը։ Այդ օրվան է Նորքյուղի շրջանը չհանդարտեցավ, չանցավ օր, ուր չարձնագրվեցավ թեփմը կամ թեփքեր, որոնք իրենց վտանգի դարողությամբ մեծապես տարբերեցան իրար մեմ։ Սկսյալ դեղացող փամփուշներեն, մինչև հիմնահադակ ավերներ կործող հրտիրները և տիբուգահարի կնթակները, որոնք խլեցին զոհեր, նահադակներ, քանդեցին դուներ, կործադեղիներ, հայկական գրթական, մարզական, մշակութային և պարեսերական հաստատություններ։ 2012-ի հոկտեմբերի 27-ին ահապեգիչներու կողմեն դիտավորյալ ձևով այրեցավ և հրոջ ջարակ դարձավ Նորքյուղի մեջ գտնվող Սուրքևոր եկեղեցին։ Եվ հաջորդապար ինգած հրտիրներու ու գազիդագարներու պատճառով առավել վնասվեցան ասկային Զավարյան, Սահակյան վարժարաններն ու Քարեն Եփեջեմարանը, Սուրիա Հայոց-Ուտյան Խաչի կետրոնը իր թարմանատունով։ Նորքյուղի շրջանի մեջ կործված սարսափաստու ոճակորձությունը իր քակատնագետին հասավ 2014-ի հունիսի առաջին 3 օրերուն, ուր դեղացին շուրջ 200 հրտիր և գազիդագար, պատճառելով մեծ ավերներ։ Հայաշատ Սուլեմանիեի, Ազիզիեի և Ջդեդիեի շրջանները ևս չփրկվեցան մահաստու փորձանքները։ Ջդեդիեի շրջանի մեջ գտնվող Փերյու հայոց Սեմիասկային առաջնորդարանը, Սուրբ Քարասնից մանգանց Մայր եկեղեցին և ասկային Հայգազյան վարժարանը հրթիրագործման կետրոններով վերածվեցան։ Ասկային Հայգազյան վարժարանը, ասկային Սահակյան և Զավարյան վարժարաններուն ու Քարեն Եփեջեմարանին հետ փոխադրվեցավ ասկային Գյուլբենգյան վարժարանի շենքը։ Իսկ ասկային առաջնորդարանը Սուլեմանիեի Սիմոն Վրացյան կետրոն։ Սակայն սողացող վտանգը գանք չարավ այդ շրջանի մեջ և հեղեղեց Սուլեմանիեի շրջանը։ 2013-ին սկսյալ Սուլեմանիեի մեջ դեղի ունեցող թեփքերը ոչինչ համարվեցան 10 ապրիլ 2015-ի գիշերը սկսած հրտիրարձակումներուն թիմած, որում պատճառով հիմնովին քանդված շենքերու գողքին մեծապես վնասվեցավ Սիմոն Վրացյան կետրոնը և այնտեղ արժամապես հաստատված Փերյու հայոց Սեմիասկային առաջնորդարանը։ Վրացյան կետրոնը ներս կորձի վրա գտնվող ընկերներ թե համագիրներ վիրավորվեցան։ Այսուհանդերձ անձնադրությունը հայության հասնելու գրգին ճանապարհ չգտավ։ Մեր դղակը ցերեկ քիշեր աշխատեցան և ընդամենը 48 ժամվան ընթացքին ասկային առաջնորդարանի կրասենյակները վերագանքնված էին Վրացյան շենքի մեջ
և գնդուն էին թիմորդները։ Նոր գյուղի շրջանի մեջ կորձված երրորդ ահավոր ռմբագոծումը 21 սեպտեմբեր 2015-ին էր։ Ուրինգած հրթիռներում պատճառած քանդումները անմիջապես հիշեցուցին ըստույգ դարիմը առաջ նույն օրը դերձորի Սուրբ Հարություն եկեղեցու և նահատակած ուսահամալիրի քանդումը։ Այդ օրը, երբ Երևանի մեջ հավաքված աշխարհասփյուռ հայությունը գկումարեր Հայաստանի սփյուռք 5-րդ համակումարը և գնշեր Հայաստանի Հանրապետության անկախության տոնը։ Համայն հայությունը մեծապես ցնցվեցավ նաև 2014-ի մարտ 21-ին Քեսաբի բարբումով, երբ հրոսակախումբերը հասան Հայավան և հայությունը ստիպած եղավ արժամապես հեռանալ իր արմատներեն, որոնց գրգին պիտի միանար նույն դարվան 17 հունիսին իր արդերը հրգիզված և բնակարանները գողոպ դված տեսնելու համար։ Պատերազմական ոճիրներեն զերծ չմնացին նաև Դամասկոսի, Լաթաքիոյ, Յակուբիեի, Իրաքայի, Քամշլիի և Հասիչեի հայ համայնքները։ Սուրյո պատերազմին երկրի տարածքին արձանագրված զոհերու թիվը հասավ 95-ի, նահատակներու 22-ի, վիրավորներու 350-ի, արևանքվեցան 110-ի, որոնց մեծ 6-ը դագավին արևանքված կմնան, իսկ 2-ը սպանվեցան։ Այսուհանդերձ Զարայողական ամեն տեսակի աշխատանքները կանգչարին։ Շտաբօգնության գործերը շարունակվեցան, եւ պիտի շարունակվի մինչեւ այն ադեն, եւ պատկարելի թիվը սրյա հայութենեն ճուզել հերանալ բաբենական հողերու քույրը շնչող, համայն սպուրքի մարտուժի թափնոցը հանդիսացող, հայցի գրթությամբ ծրծված սերունդներ պատրաստող, արևմտյան հայերենը ապրեցնող ու արևմտյան հայրենիքի գողքին գտնվող մայր քաոսը։